Ողջույն։ Ապրիլի 19-ը, 16 աստիճան է։ Այս շաբաթվա մեջ ամենատաք օրն է երևի։ Այսօր չգիտեմ ինչքան կնկարեմ, բայց գործերը շատ-շատ են։ Ինեսային պետք է հանդիպեմ, հետո ընկերոջս Դավիթին պետք է հանդիպեմ, հետո մեքենան պետք է տանեմ, գործ կա վրան։ Մի խոսքով, դե ընթացքում պետք է սուրճ խմեմ, մի հատ բանկ մտնեմ և այլն։ Հիմա գնանք մի հատ։ Սկզբից ինես ազատ մտա Աբովյանի հրապարակ։ Երևի մեքենաները քիչ են, հա, չէ, աչքով տվեցի Աբովյան փողոց։ Ինչ որ անբնական է նայվում ես։ Խցանում ու այս կողքը լրիվ ազատ ճանապարհ, մանավանդ երբ որ ուշանում ես։ Դե, տափակություն։ Հիմա էլ ավտոբուսն է այնտեղ կանգնած, իսկ սեկցիան, որ ես պետք է թեքվեմ, բաց է։ Բայց ավտոբուսը չի թեքվելու, կանգնել է, սաղ սեկցիան փակել է։ Լավ չի։ Էս ինչ է, հողային, հա, էս սաղ բողոքելս իզուր էր, էս խցանումը աշխատանքներ են ստեղ կատարվում։ Լավ, թեքվենք Կորյուն։ Էս էլ շողշողուն Տերյան փողոցը, այնտեղից էլ Իսահակյան կթեքվեմ։ Իսահակյան փողոց։ Ինչ լավն են ծառերը, նայեք։ Ու Մաշտոց թեքվեմ։ Արդեն կանաչ տերևներ ա երևում։ Ու թեքվենք Մոսկովյան։ Կոնսերվատորիայի առջևն եմ պայմանավորվել։ Ստեղից թեքվենք Բայրան։ Հիմա ստեղից սկսած որտեղ տեղ լինի կկանգնեմ։ Ասմիկ Արմիկին ողջունենք։ Ողջույն։ Այստեղ կանգնեցին, ուշացա։ Այնտեղ երկաթներ էր դրած։ Ընկերոջս հանդիպեցի, մնում ա Ինեսային գտնենք։ Բա ուր է, ասեց, այգիում նստած եմ։ Զանգի հարցրու։ Այ քեզ բան, երեք հոգով պետք ա լինեն։ Չէ։ Ո՞րը։ Ես եմ, ես եմ։ Ա, Привет, Ազիզ ջան։ Բարև ձեզ, պասես չի։ Պատկերացնում ես, ես քեզ ճանաչեցի, պապիկը։ Բայց այդ Ինեսան չի, Դավիթ։ Դե հետո ինչ։ Ժաննան ա։ Հետո Ժաննա ջան, ո՞նց ես։ Մենակ ես, բա ասիր երեք հոգով ենք, բան։ Երեք հոգով չեմ, ասի մինչև երեքն եմ լինելու։ Չէ, հիմա արդեն տուն եմ գնում։ Հետո ո՞նց ա, պապային շատ ես կարոտում։ Շատ։ Հա՞։ Իսկ ինքը քեզ։ Գիտեմ։ Որտեղ ա Դավիթ։ Մոսկվա է գնացել։ Ես մի շաբաթը համոզում էի, որ թրաշվեր, երեկ վերջապես թրաշվեց։ Լավ էլի, սազում ա իրան մուրուքը, խես համոզել։ Դե աղջիկը պետք է։ Արդեն սափրել ա, շուտ զանգ տամ, ասեցի զանգ տամ, ասեմ, չէ, մի սափրի։ Դե գնացի Ազիզ ջան, հա։ Ասա։ Ինեսա, դու հրավիրված ես վաղը ժամը 5-ին։ Ես վաղը ժամը 5:30 իտալերեն եմ։ Չէ, հանեցինք։ Բա երբ ա պրծնում իտալերենդ։ 7-ի կողմերը։ 7-ի, միգուցե 7-ի կողմերը գաս։ Որ եմ հրավիրված, մտե ասա։ Ալիսայի, Մարգարիտայի, Արմենի և այլն իրանց մոտ։ Երազ։ Եթե բան լինի, արի էլի։ Okay։ Հա։ Հանդե կլինենք։ Մինչև 7-ը 100%-ով կլինենք, վերջում է քեզ մեքենայով տուն կտանեմ հաստատ։ Կխոսենք։ Հա։ Մի հատ իտալական կուլիչ ենք առել։ Դու էլ ես առել։ Դե գնացի, պակա։ Ալիսան, մի հատ կարճ հարց տամ։ Դու Դավիթկային հիշում ես։ Հա։ Դավիթի թոռանը։ Թոռը Ամերիկայում են, Շարլոտ քաղաքում, եթե հանկարծակի մեր կողմերը լինես, որ Եթե հանկարծ գնաս այդ քաղաք։ Սևեռնա կարաբին։ Հիշում եք ինչ լավ երեկո էր բանում։ Ես իրենց լավ հիշում եմ։ Մանենք ինքան գժություն։ Կարապի լճում։ Ինքան ու նկարներ եկան։ Դե պակա։ Աջակցը։ Որտե գնանք մի հատ։ Կոֆեի գործերով։ Դավիթ, էն ինչ սուրճ էր մի անգամ ասում Աշոտի հետ խմեցիք, շատ լավն էր, հոյակապ, բայց թանկ էր։ Հա, ինչ որ սենց բան եմ հիշում։ Բայց որտեղ էր չես Չէ, հիշում։ հիշում եմ, կարծեմ բանի վրա էր, էն հին Երևանցի մեն էլ կաֆե է ինձ բան։ Հա։ Լավ թանկ էր, բայց իրոք շատ լավ։ Ես այնտեղ բանկում պետքա փող ստանամ, Գնանք։ կարամ հյուրասիրեմ։ Ես էլ կարամ։ Չէ, շատ եմ ստանում, պետք է հյուրասիրեմ։ Այնտեղ ID բանկ է, էլի, արի գնանք, հա։ Իհարկե։ Մինչև Ես բանը հիշեցի, Դավիթկան որ պատմեր, որ իր ընկերը Ամերիկայում էր, զանգում էր, ասում էր, ախպեր, այդ Բրոդվեյում կանգնած հոտ դոգ ա ծախում։ Հա, տղուս ընկերը, ես Հա, կարծի հա։ թոռանդ մասին ես պատմում։ Դու Դավիթի ընկերը։ Ապե, ես Բրոդվեյում կանգնած հոտ դոգ եմ ծախում։ Հիմա այդ ոճով ուզում եմ ասել, ապե, քո ընկերդ Optics Letters, այս սուպեր ժուրնալը հոդվածը անցավ երկու օր առաջ։ Вообще ֆանտաստիկա, ես։ Այդ Optic Letters-ը շատ բարձր է ռեյտինգը։ Q1 է ինքը, Q1 это самый высокий рейтинг։ Չէ, դրանց ընկում չկա։ Չկա։ Q1-ում քանի հատ պետք է տպես, որ Նոբելյան տան։ Չէ, բանը արա, դե սաղ աշխարհը կպած գործ անում, արա, միլիոն է տրացել նաուկոն, այս գործեր են անում կպած, որ Հա, տենց է աշխարհը։ Իհարկե, արա, Բայց թվում է սաղ աշխարհը TikTok-ի մեջ է։ Չէ։ Կպած գործ են անում։ Թարսի Ագրոմնի պես։ լաբորատորի, Խանգարում են էլի քեզ ոչ։ Դե ես ու Արմենն ենք երկուսով, а там чувак 40, 50, ամեն ինչով։ Հա, այդ բանը ես հիշում եմ, դու ինչքան գնում էիր, սաղ զարմանում էին։ Человек лаборатория։ Հա, այդ ասված։ Այդ բանը Ամերիկայում էր հետաքրքիր, այդ շեֆը, որ ինձ հրավիրել էր, всемирно известный учёный Алан Галлагер։ Ուրեմն խնդրեց, я шо выступил на ихнем семинаре институтском, ինքը մարդ էր նստած։ Ինքը перед этим он вышел, ասեց, լսեք, ասում է, вот у нас гость из Армении, профессор Սարգսյան։ Հերիք չի ասում, հոյակապ արդյունքներ է ստանում, ամեն ինչ մեզ բացատրում, այս խի ասած։ Ու իրան քանի հոգի էին։ Դարիճումը 50 հոգի մարդ էր նստած։ Չէ, իրա լաբորատորիան։ Իրա մոտ 20 հոգի։ Հա։ Հա, ինձ ասում էր, ես մեր ջահելին բանման բացատ էի սովորացնում, ջահելների։ Բացի կոմպյուտերից բան չգիտեն, ասում։ Ես հիշում եմ, շատ տպավորիչ էր, որ դու այնտեղ մի անգամ մարժ եք արել, որ Հա, լսում։ ասես չես կարա բան անես, ուստանովկան։ Այդ նույն մարդն էր, Դավիթ։ Այդ կողքի լաբորատորիա շեֆն էր, ինքը հիմա մեծ ժուրնալի էդիտոր է, էլի, главный редактор։ Հա։ Ստիվ Գանդի, ֆիքս տուր страшно։ Ինքը ասես քալում Բայց իրան հենց ուղարկում ես, տպում է, չէ՞, քոնը։ Ես ինքը գնում էր հետևից 5 ասպիրանտ, այս Ստիվ Գանդի, Ստիվ Գանդի, այս, այս, այս։ Արա ու լիքը փող է ստանում, եկավ ասում է, Դեվիդ, 3 օր առաջ գնացինք կոնֆերանս էր, բան էր, Գաիցի էր, որտեղ ասում է, на пляже, ասում է, հյուրանոցը օրը 1000 դոլար, մի հոգու։ Հա։ Չտեսնված համարներ էր, սաղ օրը պլաժում էինք, ասում է։ Պոստերները դրել էինք պլաժում, լողանում, в общем, եկա գումարներ, հենց այնց Հա, հյուրանոցի պլաժն է, հա, իրանք։ Հյուրանոցի պլաժը։ Դրանց այդ сумасшедший деньги։ Բայց այդ բանը, այդ իրոք է, որ ասում են ֆոկուս, ֆոկուսնիկ, էլի։ Արա, այդ 5 ասպիրանտ բաց բերանում, ասի, ես այդ մի երեկո եմ կանեմ, հետո պարզեց, որ 10 րոպե եմ կարամ անեմ, когда уже понял։ Բայց ինչ էր եղել, այնտեղ ինչ որ юстировкայի հարց էր, ես չեմ հիշում։ Հա, այնտեղ, չէ, այնտեղ գիտես ինչ, сложность была в том, что догадаться, что этот лазер можно ввести в такой режим, когда импульсы удлиняются, Լազերի իմպուլսները երկարում են, հա։ Դրանցով հեշտ է անելը, հետո կարաս կարճացնես անելուց հետո։ Հա։ То есть с самого начала, да я не знал, որ լազեր առաջին անգամ էի տեսնում։ Հա։ Случайно крутил։ Իրանց լազերն էր։ Հա, իրանց լազերն է 300 тысяч долларов։ Այք։ Ու լրիվ չգիտեն ինչ էր կարելի անել, հա, փաստորեն։ Արմեն, я до сих пор удивлен, որտեվ ֆանտաստիկ բան, էլի ինքը ասում եմ, Ստիվ, ինչքան ժամանակ, ձեռ շտաս, ձեռ շտաս, մի օր դրանով ենք զբաղվում, մի օր։ Ասի ես կեսօրում կան, այդ ասպիրանտներն Ստիվ Գանդիվին, ես իմ, Դեվիդ, դու вообще Այսինքն իրանք գիտեին, որ այդ հնարավորությունը կա այդ լազերի մոտ, բայց չգիտեին ոնց անեն։ Չէին օգտագործում այդ հնարավորությունը։ Այդ հնարավորությունը պետք էր именно այսպես գործի համար, որ ես Դե представь, ты делишь один импульс на две части, իրանք независимо идут, ուզում ես այստեղ գան одновременно во времени։ Միաժամանակ գան հանդիպեն, հա։ Զրո լինի задержка։ Հասկացա, արդեն պետքա սա երկարությունը փոխես, որ քո ուզածով լինի։ Երկարությունը փոխելու համար պետքա մի քիչ երկար ելնե, որ փոխել տեսնես տարբերություն, էլի։ Մի քիչ ինչ կներես։ Մի քիչ տևողությունը, այնտեղ Հա, տևողությունը։ 5 սեկունդեր։ 5 на 10 минус 15, էլի։ Պետք է մի քիչ գոնե երկար ելներ, որ հնարավոր ելներ, էլի, այդ բռնացնել։ Հա, տեխնիկան, որ Հա։ Ու այդ որ տեսա լազերը, եթե մի քիչ сбиваешь, երկարում է, ես ասում եմ, իմ համար այդ լրիվ ֆոկուս էր, էլի, я сам не поверил։ Հիմա առավոտը Բայց դու որ չգիտեիր հաստատ ոնց ասեցիր կանեմ։ Նա, չէ, ես կարայի կես երեկո։ За полвечера տանջվելով, там միկրոն շարժելով, Այսինքն գիտեիր որ կանես հաստատ։ Կանեմ, հա, բայց за полвечера, էլի, այդ մի 5 ժամ։ Հա, հա։ Ու բան էր, իրոք իրանց մոտ շատ կարճ իմպուլսներ, я с такими не работал. У нас тут всегда 10-50 раз длиннее во времени, էլի։ В общем, սա դուս եկան, ասիր դուս եկեք, ես անեմ, հա? Ասի 10 րոպեով։ Հետո արդեն որ ձևը գիտեն, 10 րոպեով։ Դու ձևը քթար, հետո իրանց կանչեցիր, ասեցիր 10 րոպեից անեմ։ Իրանք սա Բայց ինչի վրա մարջ եք արել։ Արա մի շիշ շամպանսկի է։ Հա։ Դորակ, ես դες ինչ իմանա որ կստացվի։ Բայց շամպանսկի կա, մի 500 դոլար է։ Չէ, լավ շամպանսկի էր, բայց չէ, тут просто բան, սախ այդ բանը, այդ Բոլդերը ինքը գտնվում էր այդ ихний университет, прямо напротив National Institute of Standards, 5000 հոգի է։ Այդ որ քաղաքն է։ Այդ բանը Բոլդեր называется, город Колорадо штаты, ամենահայտնի քաղաքներից է, էլի, շատ мощный финансирование ունի, наверное, под несколько миллиардов։ Ու իրանց ինստիտուտում 3 հոգի Նոբելիսկի արդեն ստացել էին, էլի։ Հա։ Այդ որ արեցի, այդ շուխոր անկա, որտեվ դե սենց բան դե не каждый день такой, էլի, որ սա Դու որ եկար սաղ դրեցիր, ոչ մի հարց չկար, լրիվ արած էր, իրանք համաձայնվեցին, որ չոտքի արած է։ Հա, իհարկե։ Չէ, ու բացատրեցի ոնց է, դե շատ դու մի, հա, հիմա ասում եմ, արի բան անենք, պատենտ անենք այդ ձևը։ Ահա։ Зануление линии задержки двух линий։ Այդ ասի, այդ ֆիրման կարա եկա գումար մեզ, Դեվիդ ասում եմ։ Որտեվ ֆիրմայի լազերին նոր բան եք բացահայտել։ Արմեն, այդ խնդիրը зануление, սաղին պետք էր, սաղին։ Ու եթե մի օրում էին անում, արդեն համարում էր մալացի, այդ կարգի գործ եք անում։ Դե ցույց տեր 10 րոպեում։ Ամերիկայում, ինչ որ աշտարակից։ Չէ, այդ բանը ֆանտաստիկա է, до сих пор ասում եմ, ես զարմանում եմ, այդ какая удача, էլի։ Դե, հիմա ինքը եթե բան է, այդ խմբագիրն է, միշտ կարաս, չէ, բախի անդադ իրան չես ուղարկում։ Դե մի քիչ սիրուն չի, էլի, կստացվի, որ այդքան թույլ աշխատանքները, որ ծանոթով ենք տպում, էլի։ Չէ, դե թույլը չէ։ Դե դու այն մարդը չես, որ Դե ոնց որ բան ես անում, էլի, բա ծանոթ ենք, բա ընկեր ենք։ Իսկ կոէֆիցիենտը ինչքան է իր այդ։ Հիմա իր ժուրնալն է Q2 է, Q1 չի, էլի։ Հա։ Пониже, но он мощный, конечно, тип, ինքը շատ հայտնի պրոֆեսոր է, էլի, Բա ինչ ասեցին պատենտի մասին։ Ասին պետք չի, այնքան փող ունեն, իրանց շատ պետք է պատենտը։ Ասում է, եթե մենք սենց բան անենք, правительство прекратит нас финансировать, сами зарабатывайте։ Ահա։ Պետք է պես ասում։ Ասում է, ինչքան հեռու լինի прикладной բանից, այնքան լավ։ Լրիվ ասում է, թող լինի, լրիվ աբսուրդի բան էր, էքսպերիմենտ։ Լրիվ թարս է, հա։ Հա, լրիվ, արա, ես վախնում եմ։ Մեր մոտ սաղ երազում են մի հատ ինչ-որ բան, հա։ Представляешь, то есть Մեր մոտ, այսինքն դու, ես հիմա հասկացա, ամերիկյան ոճով ես աշխատում։ Точно, точно։ Արա, ասի մի 100 000 դոլար ստանայինք, դե ես մի 20 000-ը ինձ գար։ Չէ, ասում այս որ արինք, всё, պետությունը սразу կասի, Սամի, причём գնացի շեֆին էլ ասի։ Ասա ինձ համար արեք իմ անունով, ես չեմ կարա այդ թղթաբանությունը։ Մի հատ քարտուղարը ու հանձնարարեին։ Այդ շանս էր, այդ շանս էր, այդ շանս էր։ Արա, такие фирмы, ну, представь, если за что 300 тысяч долларов, для них մի 100 հազար տային, причём это всё. Է, առանց պատենտի հնարավոր չէր այդ ֆիրմային զանգ տալ, ասել մի հատ սենց բան եմ գտել։ И что? Ոչ մեկը հավես չունի պատենտի։ И что? Իրանցից օծիվ ես վեկալում, որ այդ լաբորատորիայից ուղարկում ես, ասում ես, էսա։ И молодец. 5000 տվեք, ձեզ բացեմ ձևը։ Պատմեմ ձևը ձեզ։ Ա, դե պետք է մեջից բիզնեսմենի բաներ ունենա, շուստրություն բան։ Չէ, բայց ռեալ էր, հա, փաստորեն։ Տենց անելը։ Ես ասում եմ, բաներ ասի, մի հատ էլ օշի շեֆ կար, էլ էսի գանձիվա ավելի ջահել էր, դեռ կար մեկը։ Նույնն են ասել, դեպի, չէ, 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 правительство прекратит, надо финансировать։ Հա, տենց, հա։ Հա, հետաքրքիր է։ Ես էլ բան չէ։ Այսինքն ներդրում իրանց հեչ չի բանալու, խանգարում է նույնիսկ։ Ինքը даже слышать не хотел։ Որ ասի պատեն, պատկերացրել, չէ, լրիվ հակառակ բան է։ Աստված ոչ անի, ասում է, պատենտ ստանանք։ Որ, հա, այնտեղ։ Այդ ձայնագրում ես, թե ինչ։ Հա, չձայնագրեմ։ Դե ասեր գոնե, անկապ, անկապ։ Եթեր ա գնում։ Ինչ է անկապ, շատ լավ բացատրեցիր։ Չէ, մի հատ էլ այդ բանն էր, լավ։ Եկի ռուսերեն էիր շատ խոսում, մնացածը հոյակապ է, ոչինչ։ Չէ, երկրորդն էլ այդ էր, որ շատ տպավորիչ էր, որ ասեց, հերիք չի սենց էքսպերիմենտներ անում, ամեն ինչ մեզ բացատրում է, էլի։ Եկա բան, լիքը պրոֆեսորներ նստած հայտնի է։ Բայց կառավարությունը որ իմանար քո նման մարդ են, քթը ֆինանսավորումը կպակասացներ, չէին վախենում։ Ասեն, սենց մարդ ունեք էլ ինչ։ Փող աշխատեք, փող աշխատեք, դեռ ասում են, չէ։ Դե շատ հարուստ է այդ Ամերիկան։ Լավ է, այդ Էդիսոնի վաղ տենց չի եղել, պետությունը փող չի տվել առանձնապես։ Չէ, շատ մեծ գումարներ են տալել, ասում եմ, հետո բան եղավ, կողքի լաբորատորիայից մեկը եկավ, Դեվիդ, ասում է, ես այդ նույն լազերից եմ առել 300 000 դոլար, բայց չգիտեմ ինչ անում։ Հա։ Իսկ դու գիտես, արի մի հատ էքսպերիմենտ արա մոտս էլ, ես я заплачу, էլ բան։ Սա ասում եմ, այսքան փող եք տալի, չգիտեք ինչ անում։ Ասում եմ, փող կար առանք էլ։ Սենց իջնենք, Դավիթ, հով ա, այնտեղ շոգ ա։ Արդեն նկատում ես, արևին շոգ ա։ Դա, դա անմիջական մի անգամ ոնց է, Հա։ Ցուղ մի քիչ մի անգամ սկսում է։ Բայց լավ եղանակ ա։ Շատ լավն ա։ Էս մի քիչ էլ քամի որ փչում ա, չէ՞։ Շուտ է, հա։ Դե լավն ա էլի Երևանը, չէ՞։ Շատ, Հələ էս սառերը։ Շատ, շատ, ընտիր։ Ընտիր։ Սիրում ես Երևանը, Դավիթ։ Շատ։ Հիշում ես, Արմենը որ պատմում էր այդ իրանց հարևանի աղջիկը, ասում է, մի անգամ եկավ, այդ կրոլիկներ էր վանդակի մեջ, Հա։ սենց նայում ա երեսիս, փոքր, ինչ որ 3-4 տարեկան աղջիկ էր, Արմենը շատ սիրում էր իրան, ասում է, նայում ա երեսիս, ասում է, «Էս ձերն ա, էս կրոլիկները», ասում եմ, «Հա»։ «Սիրում եք»։ Ասում եմ, «Հա»։ «Պաչում եք»։ Հիմա Երևանն ա, պաչում ես, Դավիթ։ Երևանը շատ ընտիր քաղաք։ Ոնց է մեծացել իհարկե։ Ռուսերեն գիտես այն բանը։ Каждый кулик своё болото хвалит։ Հա, կա սենց բան կա ռուսերեն։ Կա տենց կեղտոտ բան։ Դե լավ, այդ մի հատը թարգմանեմ, հա։ Ամեն թռչուն կուլիկը ոնց ա հայերեն, չգիտեմ։ Ճահճային ինչ որ ծիտ ա։ Ամեն այդ ծիտը իրա ճահիճն ա գովում։ Գովում, հա, որտեղ որ մնում ա։ Որտեղ որ ա ծնվել, մեծացել ա։ Դա նույնիսկ եթե վատ ա, ինքը բայց գովում ա, քանի որ մեծացել ա։ Այո։ Էլի մի երկու հատ անեկդոտ հիշեցի, բայց պատմելու չի արդեն։ Կանջատեմ, քեզ կպատմեմ։ Այդ ջուրը հապաղում են, չէ՞։ Կարային էլի լցնեին, ինչ էր խանգարում։ Լուսանք։ Հա, դե որ տաքացավ, արդեն կլցնի։ Հա։ Արդեն էլ չի բան ելնի, չէ՞, հետ չի գա, եթե Հիմա էլ չի ցրտի, հա։ Պառավի ուլեր էր, ինչ էր, եկավ գնաց։ Հա, այնտեղ նայ ոնց են ձևավորել այն ծաղկի խանութը։ Հետ է, չէ։ Հա, լավ է։ Հա, լավ է, էլի ոճը հետ բերեցին։ Մի հատ ուրիշ ոճ էին ընտրել, չէի հավանում, հա, ինչ որ պատի վրա բաներ էին կպցնում։ Հիմա լավ է։ Այս խանութը մերոնցից մեկը ասաց, այ որ դու եղել ես այս խանութի մեջը, Դավիթ։ Ես? Հա։ Չէ։ Մի հատ ուժս։ Վատն է։ Շատ լավն է, դե գներն է ուժս իհարկե, բայց արի մի հատ մտնենք, սենց արագ, ես արագ կանցնեմ, դու լը մտի նայ։ Այդ Եվրոպայից մեկը գրեց, դե ինքը շատ է ճամփորդում, շատ-շատ։ Արմեն ասաց, սենց խանութ ես չեմ հանդիպել։ Դե կարող է տղամարդը այդքան չի մտել խանութները, բայց հիացած էր այս սրանից։ Ծաղիկի է, թե ամեն ինչ կա մեջ։ Вообще ծաղիկ է, բայց Նվեր բան է, երևի։ հələ դու բուկետների որակը բանը կնայես։ Անայդն է շատ սիրում էս խանութը։ Հա։ Դե նայել իհարկե, ոչ թե առնել։ Այդ որ գները տենաս կհասկանաս ինչ եմ ասում։ Արի, արագի մեջ ես մի հատ գնամ։ Այս նապուրները դու ես։ Ինչ ես։ Էն Վարաբյանիկովի նման պետք է ասես, однако։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ընկերոջս։ Գեղեցիկ տիկին է։ Հա, այսօր իմ գործերը շատ էին, առանց իրեն։ Ուղղակի ընկերոջս ասեցի, մի հատ հələ մտի հիացի։ Մի հատ արագ իր հետ գնանք, հետ գանք, հա։ Գները իհարկե։ Однако, հա։ Արդեն բանա, գիտես, մեծ մասը ստեղ են բան անում։ Հա, հա, առաջ բերում էին շատը։ Հա։ Արդեն էքսկուրսիա եմ բերում ձեր խանութ։ Շնորհակալություն։ Մի հատ բան հարցնեմ էլի։ Սկզբից դուք մեծ մասը բերում էիք, իսկ հիմա ո՞նց է։ Բայց ինչի՞ հիմա էլ նույն ձևի, նույն Հա, սկզբունքով։ որտեւ ես ընկերոջս ասում եմ, հիմա արդեն շատը ստեղ են հաճացնում։ Չէ, նաև նույն սկզբունքով բերում ենք վարդերը, գորտենզիաները, շատ տեսականի կա, որ դրսից ենք ներմուծում։ Բայց Հայաստանից Բայց Հայաստան- բարձրանում է այո։ տոկոսը անընդհատ Հայաստանինը։ Այո, այո։ Հա։ Սենց վարդ տեսել ես, Դավիթ։ Այս ոնց է։ Սուպեր։ Մի հատը 6000 դրամ է։ Մի լավ բան ուզեց, հակուսամ էլի։ Սրանք էլ են սիրում 3000։ Դες դուս գամ դու էլ կարաս նայես։ Ստեսուն ձեզ գործերին հաջողություն։ Ձեզ էլ, ձեզ էլ։ Ստեսուն ձեզ։ Որպես ցուցահանդես ծաղիկների եթե ընդունես, Երևի նայած ում մոտ ես գնում։ հա, էլի։ Օլիգարխի մոտ գնում է երևի։ Ինչ է։ Իրանք հասկանում են, որ շատ էլի քիչ մարդ, բայց կլինի, որ դու գա 30,000։ Չէ, դե անշուշտ արդարացնում է իրան, որ այսքան տարի է ստեղ են, էլի։ Դե իջանք։ Բուկետից դու տես ինչ գումար է։ Հա, մի հատ բուկետ, դե կարելի է բուկետ ընտրել մեր աշխատավարձի չափով։ Էս այն մեկը մոտոցիկլետով է աղմուկ անում, էս մեկը կողքից։ Էս ինչ է, կարատեի մրցում ա ելնելու։ Հա, տեղյակ ես, Եվրոպայի չեմպիոնատ ա գրած, հա, ոնց որ։ European Championship, Ահա։ Բայց ընդհանրապես օրերը բանը գրում են, հələ չեն գրում, հա։ Դե եթե քիչ մնա, կգրեն, հա։ Հա, երևի հələ շատ կա։ Ստեղ սրճարան է, ID, ստեղ բանկն է։ Էս աղջիկները ասացին ինտերնետ չկա, չենք կարա։ Ավտոմատները։ Երեխեք, ավտոմատը աշխատում էր։ Տվել է։ Հա։ Բարև ձեզ։ Այս բանը չենք աշխատում։ Мы армянский не так всегда. Сейчас не работаем, потому что есть проблем на интернете. Բայց ավտոմատը հաստատ աշխատում է։ Денег со счета на карту перевести, как раз ровно потому, что Այստեղ չի աշխատում ծրագիրը, կարող է այնտեղ կարգավորվել, խնդրեմ, այդ Հա։ Տենց էլ է ալնում։ Դե վերջ, ամենայն դեպս ես փողերը ստացա։ Ստեղից ենք դուրս գալու։ Գնացինք։ Հետաքրքիր աղջիկներ էին։ Չէ։ Աղջիկները, ես ասեցի բան 500,000 պետք է վերցնել, էլի։ Ասեցի բանկոմատը այդքան չի տալի, կարող է դուք տաք բանկի մեջ։ Ասում է համակարգը չի աշխատում, ցավոք, ասում է բան։ Ասում եմ այդ ավտոմատն է չի աշխատում, չէ, ասում է ինչքան ժամանակ է, կես ժամ արդեն։ Գալիս եմ, տենում եմ այդ բանկոմատից մարդիկ փող են ստանում, այ մարդ։ Չասի։ Մտա, մտցրեցի 400 ստացա, հետո 100։ Գնացի, ասում եմ, բայց նա աշխատում է։ Չգիտեն, հա։ Հա, չեմ անում։ Թեքացում են, հա։ Սկսեց նայել ինչ որ կոմպի մեջ, ասում է, Նոր աշխատեց։ Չէ, ասում է, երևի իրանց մոտ միացրել են, մեր մոտ դեռ չեն միացրել։ Այնտեղ էլ մի հատ ռուս տղա եկավ, նրան էլ ասեցին, չի լինում բան։ Ասում եմ, եղել է։ Չէ, չէ, ասում է, այդ ուրիշ է, դուք չգիտեք։ Չես հասկանում, այս ընդմիջում են հայտարարում, թե ինչ են անում իրանց համար։ Չգիտեք։ Ստեղ մի անգամ խմել եմ։ Հաճելի տեղ ա նստելու համար, բայց չէ, ունենց հասարակ էսպրեսո էր, էլի։ Գնանք մի հատ ձեր համտեսածը փորձենք։ Մի երկու տարի առաջ էր, դե հարցնենք, այդ մնացել է։ Անունը բանը հիշում ես։ Դե մենակ կոֆե կար, այս անկյունում։ Մի հատ սեղան էր դրանց, բանտեր ասած։ Բանտի երբ ես տեսել վերջին անգամ։ Ոյ, շուտ։ Մի երկու շաբաթ առաջ։ Էս էր կաֆե Վերջնանո, հա։ Հա, Վերջնանո։ Մի հատ հայերեն չեն գրում, մարդ հասկանա ինչ է գրած։ Դե տուրիստների համար է։ Ռեմոնտ է։ Չկպավ գործը։ Այնտեղ ես գիտեմ, բայց նույնն է, ինչ որ այդ ID բանկում։ Իսկ ոչ մի տեսարան չկա։ Հա, բայց այնտեղ ավելի հաճելի է։ Հյուսիսայինի ժողովրդին կնայենք։ Գնացինք, չկպավ թանկանոց սուրճ փորձելը։ Ես էլ սենց լուրջ մարդ եմ։ Բայց այդ մի կողմից լավ է։ Չէ, մի կողմից լավ է, մյուս կողմից մի քիչ աբսուրդ է, էլի ոնց որ ես իմ Վասյան չի ածալ։ Չէ, այդ ID-ում սեղանի մոտ ծխել չէր կարելի, ասեց կանգնեք այնտեղ ծխեք, ասեցինք լավ, կգնանք Փարիզան։ Դավիթ ջան, դու քանի որ Երևանում քիչ ես զբոսնում, միշտ չես ելնում։ Չգիտեմ, դու հիշում ես այստեղ ինչ էր կատարվում, այ այս տարածքը։ Հա, իհարկե։ Լրիվ բաներ, բետոներ։ Արդեն սկսել են նայ, ոռոգման բաներ են դրել, խողովակներ բան։ Մի օր եկանք տենանք բանով, էսկավատորով բանով, սա քանդում են, ոնց հավատալս չեկավ այ մարդ։ Ուրեմն էս Օհան Դուրյանի արձանը որ դրեցին, մի հատ կետ չկար նկարը երա, սա հետևը ինչ որ փնթի մնթի այդ Շատ փնթի։ կռիշները, մռիշները այդ սրճարան, հələ տես ինչ ընտիր տեղ է դառնում։ Այդպես ավտանգենով դառնում։ Հա։ Սիրուն այգի է։ Լավ է։ Մի հատ էլ ստեղից ցույց տամ։ Այսենց ընկերս եկավ Երևան, գործերից մի քիչ ազատվեց։ Կարացանք ուրախացնենք։ Էս ինչ հետաքրքիր մեքենա է։ Տենաս ինչ է։ Կինո։ Չէ, կինոյի բան չտեսա, Դավիթ։ Չի կարելի։ Էդ ինչ է, բայց։ Կամ ով ասեց քեզ եմ նկարում։ Կամ խես փողոց դուս եկե, եթե չպիտի նկ։ Իսկ ինչ էր, դուք հասկացաք։ Չէ, չհասկացա։ Մի բան կանեն էլ օին բազում։ Թբիլիսյան խճուղի։ Ստեղ սենց մի հատ նորություն ա։ Օ, Արարատը։ Կարող եմ մի հատ հետ գալուց նայենք Արարատին։ Սենց շենք են սարքել։ Մեկ հարկանի հասարակական կառույցի վերակառուցման էսքիզային առաջարկ։ Հետաքրքիր է ինչ ա։ Հա, փաստորեն վերանորոգում են, միշտ եղել ա ստեղ սալոնը ու վաճառում են էլի չինական էլեկտրոմոբիլներ։ Ես հարցրեցի ֆիրման, կարող է նույնն ա ինչ որ են կինոկոմիտասի տեղը, այնտեղ էլ հիշում եք, ասեց չէ, սա ուրիշ է։ Դե լավ, մի քիչ Դավիթի հետ գնանք գանք մինչև յուղը փոխի։ Մի հատ միացնեմ Արարատը կերևա, կերևա, չգիտեմ, չեմ տենում։ Էն ամենապայծառը չի, բայց գեղեցիկ է շատ։ Վերջապես սուրճը խմեցինք, հագեցանք, հիմա գնանք ուտել խմելու։ Ահա, Ֆրանսերեն է, ֆուրշետ։ ֆուրշետ։ Ինչ է նշանակում ֆուրշետը։ Բուֆետ։ Չնայած բուֆետն էլ է հաստատ ֆրանսերեն։ Հա, ճիշտ է։ Բայց այն կոնֆերենցիաներում բանում ֆուրշետ է ալնում, չէ՞, սենց սեղանը դնում են։ Մոտենում Հա։ Ա, տակը բուֆետ է գրած։ Ֆուրշետ, բուֆետ, ամեն ինչ գրած է։ Այսօր որոշեցինք այդտեղ, այն կողմը, ա, էս է, խնկալին կողքն է։ Բայց խնկալի տրամադրություն չկա այսօր, դե տենց պատահում է, գիտեք։ Որակը քսել է։ Հա, Դավիթը վերջի անգամ մի քիչ դժգոհ էր։ Էս էլ Սարյանի այգին։ Եկեք սենց անենք, ես մի հատ ներսը всё-таки ցույց տամ։ Գիտեք, գները շատ մատչելի են ու կարող է ինչ-որ մեկին հետաքրքիր լինի։ Հեսա մտնենք, բայց ես հիմա հրաժեշտ տամ։ Լավ մնաք, հայեր ջան։ Միշտ առողջ։ Դավիթ ջան, մի րոպե քեզ ցույց տամ էլի, Սվետան Գագոնն ընց են ուրախանում, որ դու վիդեոյի մեջ ելնում ես։ Լավ եղեք, առողջություն ձեզ բոլորին։ Շնորհակալություն բոլորի կողմից։ Դե վերջ, միշտ առողջ եւ խաղաղ երկինք։ Հələ տենանք երեխեքը ոնց կվերաբերվեն, որ ներսը ցույց տամ։ Եթե ցույց չտվեցի, ուրեմն չեն ուզել։ Սենց գները մի հատ պտտացնեմ։ Օ, երաժշտություն այստեղ։ Պրինցիպի մենք գիտենք ինչ ենք ուզում, բայց մի թեթև մատչելիությունը որ զգաք։ Դե օրվա վերջը մի քիչ տեսականին խեղճ ա, ողջույն։ Հեսա մի հատ ցույց գլուխ եմ գովացել, որ լավ տեղ ա։ Հեսա գալիս եմ, Դավիթ ջան, մի վայրկյան։ Սենց եկեղեցու զանգեր։ Չէ, բանն է, չէ, ճրագալույց է։ Լավ, վերջում բանը ցույց կտամ։ Չեկը։ Ահա, ժողովուրդ, այսենց մեր ուտելիքները։ Այստեղ փլավը, վինեգրետը, հա, վինեգրետ։ Այդ վինեգրետ է, Դավիթ։ Столичный салат։ Հա, մի հատ էլ գինի, մի հատ էլ ջերմուկ։ Էս էլ մեր հաշիվը, քանի որ երաժշտությունը քոքել են, ով կուզենա կկանգնացնի կնայի, ես անջատեմ։ Ներքևը նստելու տեղերը այդքան հարմար չեն, բայց բարձրանում եք վերև, ստեղ շատ լավ է վերևը։